Սա Գևորգն է, նա 10 տարեկան է, իր ու հորեղբոր ընտանիքի հետ տղան Գյումրի է հասել Արցախի քաշաթաղի շրջանից։ Արցախյան վերջին պատերազմից հետո Կումայրի գյուղում թողնելով իրենց տունն ու առօրյան տեղափոխվել և ժամանակավոր բնակություն են հաստատել Գյումրիում։ Գևորգի համար սկզբում դժվար էր։ Նոր միջավայրին հարմարվելը հեշտ չէր, այս հարցում Գևորգին և նրա նման 3-18 տարեկաններին օգնության ձեռք մեկնեց World Vision Հայաստանը։ Եվրամիության հետ համատեղ World Vision Հայաստան Գյումրու տարածքային ծրագրերի գրասենյակը նախաձեռնեց գործել հիմա և անհապաղ Մարդասիրական օգնություն պատերազմի հետևանքով Արցախից ժամանած ընտանիքներին։ Պատերազմից տուժած ընտանիքներին ապահովվել են առաջին անհրաժեշտության պարագաներով։ Շատ ուրախ ենք, որ World Vision-ը համագործակցելով, ֆինանսավորվելով Եվրոմիության կողմից կարողացավ Շիրակի մարզում ևս 120 ընտանիքների երեխաների համար ապահովել նրանց ինտեգրացումը հասարակության մեջ, նպաստել, որպեսզի նրանք կշտությունից դուրս չմնան, ստանան սոցիալ-հոգեբանական աջակցություն։ Գևորգի մայրը Թեհմինեն և մորաքույրը Տատյանան ծնունդով գյումրեցի են, ընտանիքով վերաբնակեցվել են Արցախում 2005 թվականին, շարունակել ուսումն այնուհետ ամուսնացել, ընտանիք կազմել։ Մենք ոչ մի բան չենք բերել մեր հետ, ամեն ինչի զրկված եկել էինք ու հիմա ոնց որ նեղպային հասավ մեզ World Vision կազմակերպությունը, անչափ շնորհակալ ենք։ Գևորգն ու Արցախից ժամանած 120 ընտանիքների 220 երեխա ստացել են դպրոցական պայուսակներ, անհրաժեշտ գրինական պարագաներով։ Նաև ծրագրի 10-17 տարեկան շահառուն 170 երեխա ստացել է պլանշետներ և գադջետներ։ Օգնել են նաև պլանշետով, որը շատ կարևոր էր, քանի որ օնլայն էր սկզբի ժամանակ, երեխաները ոչ գիրք ունեին, ոչ պայուսակ ու հիմա World Vision կազմակերպությունը իրանց այդ տրամադրեց ու օգտվում են երեխաները։ Մեզ երեխաներին դա մեծ աջակցություն է, իսկապես ներկապային, որ երեխաներին դա շատ գրքեր կան, որ չունեն, բայց պլանշետով կարողանում են սովորեն, հեռուստացույցտանություն են, դրանով գոնե կարողանում են ինչ-որ բան դիտել, զբաղվել։ Մեր հերոսը մեծ ոգևորությամբ շտապում է հասնել երեխայակենտրոն միջավայրի ստեղծում հումանիտար պայմաններում ծրագրի վերջին 14-րդ հանդիպմանը։ Նյութական աջակցությունից բացի Եվրոպական միությունը և World Vision Հայաստան Գյումրու տարածքային ծրագրերի գրասենյակը մտածել են Արցախից ժամանած ու ծանր ապրումներ ունեցած ընտանիքներին նաև հոգեբանական աջակցություն տրամադրել։ Խաղային ձևաչափով և հոգեբանական մասով ծրագրին շահառու են 120 տեղահանված ընտանիքների 280 երեխաներ, որոնցից 10 երեխա ստացել է հոգեբանական անհատական աջակցություն, գրեթե 60 ծնող մասնակցել է հատուկ հոգեբանի անցկացրած փոխօգնության խմբերին։ World Vision կազմակերպությունը լրիվ երեխաներին կանչում էին, ահագին հետները զբաղվել են, երեխաներին մի քիչ ցրվել է իրանց հոգեբանական ապրումները, փոխվել են, առաջ չէին ժպտում, հիմա արդեն սկսել են ժպտալ։ Այդպես բաներ չէին, մեր մոտ չի եղել, չեն գնացել, իրանց համար նորություն է։ Ընկերասեր են դարել ավելի, ընկերներ ունեն, գալիս են, ուրախանում են, պատմում են։ Ծրագրի շահառու ընտանիքները գնահատում և կարևորում են ցանկացած նմանատիպ նախաձեռնություն, որը թե սոցիալական, թե հոգեբանական աջակցություն է ընտանիքներին։ Այս ծրագիրը ևս մեկ քայլ է Արցախից ժամանած ընտանիքների նոր միջավայր մուտքը առավել սահուն ու լիարժեք դարձնելու համար։